Հայաստանի Հանրապետության սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի Երևանի կենտրոնի տեսուչները «Անվտանգ սնունդ» կայքի լրագրողների հետ համատեղ հսկիչ գնումներ են կատարել հայկական շուկայում առկա ներմուծված կաթնամթերքի մի շարք ապրանքատեսակներից, որոնք ենթարկվել են մանրէաբանական հետազոտության, ինչպես նաև որոշվել է դրանցում առկա կաթնայուղի զանգվածային մասը։ Հսկիչ գնում է կատարվել Մարգարյան 23/6 հասցեում գործող «Կայզեր» և Մաշտոցի պողոտա 5 հասցեում գործող «Երևան Սիթի» սուպերմարկետներից։ Լաբորատոր փորձաքննությունների արդյունքներով «Բրեստ Լիտովսկ» ապրանքանիշի թթվասերը, «Ֆրուտիս» ապրանքանիշի յոգուրտային պաստերիզացված արտադրանքը դեղցով, «Նեժնի» ապրանքանիշի յոգուրտային պաստերիզացված արտադրանքը ելակի հյութով և «Չիզ Լայֆ» ապրանքանիշի սպիտակուցային յուղային արտադրանքը կաթնայուղի զանգվածային մաս, «Վերշկվիրայ» արտադրանքի գոլանդեց սպիտակուցաճարպային մթերքի նմուշը կաթնայուղի զանգվածային մաս և աղիքային ցուպիկի խմբի մանրէներ ցուցանիշներով չեն համապատասխանել օրենսդրությամբ սահմանված պահանջներին։ Հետագծելիության սկզբունքով անհամապատասխանություններ արձանագրած ապրանքանիշները ներմուծող ընկերություններում սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինն այս պահին իրականացնում է վերահսկողություն, արդյունքները կհրապարակվեն։ Հսկիչ գնումով լաբորատոր փորձաքննության տարված բոլոր արտադրատեսակների, դրանք ներմուծողների մասին տեղեկատվությանը ծանոթացեք Սնունդ.am կայքում և սոցիալական ցանցերում տեսչական մարմնի պաշտոնական էջերում։